Լևա Սարգսյանը եւ նրա ընտանիքը գլխավոր դատախազություն են հրավիրվել։ Գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչությունում քննություն է սկսվել Հայաստանի Հանրապետության 3-րդ նախագահ Սերժ Սարգսյանի եղբոր Լևա Սարգսյանի գույքի վերաբերյալ։ Իրավաբանկետ.net-ը տեղեկացնում է, որ վերջինիս ծանոթագիր է ուղարկվել քննության առնչությամբ նա հրավիրվել է գլխավոր դատախազություն ծանոթանալու գործինյութերին, ներկայացնելու իր դիրքորոշումը, ինչպես նաև հայտարարագիրը։ Ղեկավարվելով ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքի 16-րդ և 17-րդ հոդվածներով ծանոթում եմ, որ ՀՀ գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչությունում ձեզ պատկանող գույքի առնչությամբ իրականացվում է ուսումնասիրություն, որի արդյունքում կազմվել է ամփոփագիր։ Դուք իրավունք ունեք սույն ծանոթագիրը ստանալու պահից 1 ամսվա ընթացքում ներկայանալ ՀՀ գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչություն, քաղաք Երևան, Տիգրան Մեծի, Պողոտա 50, ծանոթանալու գործինյութերին, ներկայացնելու դիրքորոշում, ինչպես նաև հայտարարագիր համաձայն ՀՀ կառավարության 2020 թվականի դեկտեմբերի 10-ի համար 2044 որոշման։ Միաժամանակ հայտնում եմ, որ ներկայանալ անհրաժեշտ է 2021 թվականի օգոստոսի 30-ին ժամը 14:30-ի, իսկ նշված օրը եւ ժամին ներկայանալու անհնարինության դեպքում հարկավոր է օրը եւ ժամը համաձայնեցնելու նպատակով նախապես զանգահարել 010-511-649 հեռախոսահամարին, ասված է ծանոթագրում։ Նույն օրը դատախազությունը հրավիրվել նաև նրա կինը Արմինե Հարությունյանը եւ վերջինիս հետ փոխկապակցված մեկ այլ անձ՝ Նարինե Հարությունյանը։ Նշենք, որ Արմինե եւ Նարինե Հարությունյանների հաշվառման հասցեն տարբեր է։ Ավելի վաղ հայտնել էինք, որ գլխավոր դատախազությունը նմանատիպ ծանոթագրեր է ուղարկել նաև Լևա Սարգսյանի որդուն, Նարեկ Սարգսյանին եւ վերջինիս կնոջը Աննա Նիկոյանին։ Հավելենք, որ ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքի 16-րդ եւ 17-րդ հոդվածներով սահմանված են շահագրգիռ անձնստանությունը եւ ծանոթման կարգը։ 16-րդ հոդվածի 5-րդ մասով սահմանված է, որ անձի կողմից հայտարարագիր կամ դիրքորոշում ներկայացնելուց հրաժարվելը չի կարող մեկնաբանվել եւ օգտագործվել իր կամ իր ընտանիքի անդամների դեմ։ Հայտարարագիր ներկայացնելու դեպքում դրանում կեղծ կամ իրականության չհամապատասխանող տվյալների ներկայացնելը հանգեցնում է օրենքով նախատեսված պատասխանատվության։ Թաղավարտի ուղղությամբ մարտերից հետո վիրավոր ունենք։ Դավիթ Թորոսյանը իր Facebook-յան էջում գրել է. Վիրավորում է ստացել Արգիշտի Տիգրանի Շահնազարյանը։ Մանրամասները Պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունը կհաղորդի։ Օգոստոսի 28-ին ժամը 15:20-ի սահմաններում ադրբեջանական ԶՈՒ ստորաբաժանումները հերթական անգամ սադրանքի են դիմել, խախտելով հրադադարն ու թիրախային կրակ բացելով Արցախի թաղավարտ բնակավայրի ուղղությամբ տեղակայված Պաշտպանության բանակի մարտական դիրքերի ուղությամբ, ինչի հետևանքով հրազենային վիրավորում է ստացել ժամկետային զինծառայող շարքային Արգիշտի Տիգրանի Շահնազարյանը։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումների հակազդող գործողություններով հակառակորդի կրակը լրացվել է։ Ադրբեջանական կրակոցները Կուտ գյուղի տներից մեկի պատը վնասել են Բաքում կանգնած երեխայի անմիջապես հարևանությամբ, մարդու իրավունքների պաշտպան։ Ադրբեջանական երեկվա կրակոցները Կուտ գյուղի տներից մեկի պատը վնասել են Բաքում կանգնած երեխայի անմիջապես հարևանությամբ։ Այս մասին Facebook-յան իր էջում գրում է Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը։ Ադրբեջանական երեկվա կրակոցները Կուտ գյուղի տներից մեկի պատը վնասել են Բաքում կանգնած երեխայի անմիջապես հարևանությամբ։ Այդ նշանառու կրակոցների պահին տան Բաքում են գտնվել տարեցներ եւ երեխաներ։ Տան մեջ այդ պահին եղել են նաեւ մանկահասակ երեխաներ։ Մասնավորապես օգոստոսի 27-ին 3 ժամը 22-ի սահմաններում ադրբեջանական զինված ուժերեն նշանառու ինտենսիվ կրակահերթ են սկսել ՀՀ Գեղարքունիքի մարզի Կուտ գյուղի քաղաքացիական տների վրա, ուղիղ թիրախավորելով քաղաքացիական բնակչությանը։ Կրակոցների արդյունքում վնասվել է 10-ից ավելի տուն տանիքներ եւ պատեր, որոնց վրա ոչ միայն կրակոցների հետքերն են, այլ նաեւ պատերի մեջ կան պարկուճներ։ Կրակոցները եղել են տարբեր դրամաչափի զինատեսակներով եւ դադարել են ժամը 23-ի սահմաններում։ Հրապարակվում է մի քանի լուսանկար, որոնցից մեկն էլ ցույց է տալիս, թե կոնկրետ որ ուղղությամբ են արձակվել կրակոցները։ Այս կրակոցները բացահայտ խախտում են մարդկանց կյանքի եւ սեփականության իրավունքը, խաթարում են քաղաքացիական բնակչության, այդ թվում երեխաների կանանց տարեցների անվտանգությունը, նրանց խաղաղ եւ բնականոն կյանքը։ Երեկվա դեպքը եւս մեկ անգամ հաստատում է, որ ադրբեջանական զինված ուժերի հեռանալը ՀՀ գյուղերից եւ համայնքների միջև ճանապարհներից այլ ընտրանք չունի։ Միայն սա կարող է երաշխավորել Հայաստանի Հանրապետության սահմանային բնակիչների իրավունքները, ապահովել մարդկանց խաղաղ եւ անվտանգ կյանքը։ Սյունիքում, Գեղարքունիքում եւ Արարատում ադրբեջանական վերջին ժամանակաշրջանի արարքների, այդ թվում կրակոցների փաստերը վկայում են, որ դրանք դառնում են ավելի ու ավելի վտանգավոր քաղաքացիական բնակիչների համար, ունեն ուղակի դիտավորություն, դարձել են թիրախային, իսկ իրավունքների խախտումները կրում են զանգվածային բնույթ։ ՀՀ մարդու իրավունքների պաշտպանի այս հերթական հաղորդումը 2-ի օրը օգոստոսի 30-ին համապատասխան առաջարկներով կամ պահանջներով պաշտոնապես կուղարկվի միջազգային կառույցներին, ինչպես նաև ՀՀ պետական մարմիններին եւ ՀՀ քաղաքացիական հասարակության կազմակերպություններին։ Մեզ շատ հայրենասեր
Քրիստինե Հալաջանը եւ իր թիմակիցները, ընկերները, քույրիկները։ Չէ։ Չէ։ Միասին շրջում ենք ավանդական Գյումրու ֆայթոնով։ Առանց ֆայթոնի Գյումրին Գյումրին չէ։ Գյումրին կմեռնեն ժամանակ, երբ որ կվերանա ֆայթոնը, այնպես որ մենք միշտ պայքարում ենք, որ այս ֆայթոնը մեր ծորները, մեր ծորների երեխաները եւ այդպես շարունակ տարեդար գնա։ Շարունակ։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Իմն էլ միած էլ պահեմ, էս էլ պահի սենց։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, մենք գտնվում ենք Գյումրիում, ստե ֆայթոն։ Եթե գալիս եք Գյումրի, ֆայթոն անպայման պիտի նստեք։ Ունեցի ֆայթոն ենք նստել եւ ասեմ, ներկայացնեմ ձեզի Արտյոմ Թումանյանին, քաղաքապետի տեխնացույա։ Այրան որ ընտրեք, ինքը ստե լիքը արձանների հարցեր կլուծի։ Եվ քաղաքացիների հարցեր կլուծի։ Էսի դեպ ասեմ, սիրելի գյումրեցիներ, շատ լավ տղայա, ես իրենք արդեն 2 օր աշխփում եմ եւ բավականին լավ ծրագրեր ունի, բավականին լավ սիրտ ունի եւ իսկապես նվիրված անձնավորություն է։ Կարծում եմ, որ ինքը գյումրի համար լիքը բան կանի։ Իսկ հիմա եկեք նկարենք ֆայթոնը, եթե կարողանամ։ Այս դուռը չբացվի, ես դից ընգնեմ ժողովուրդ։ Մի կրուկ էլ էլի, բայց ես գնում եմ վերև։ Կարամ ես իջնեմ վերևը նստեմ։ Արի, արի, բաց, բաց։ Կայա ջան, ի՞չի դու։ Կայան ջան։ Կայան է։ Հա, ի՞չի տեղից։ Հա, ես եմ գալի։ Հատ կբացեք։ Պա, կարմիր գորգերը փռեցին։ Հա, քեսա կնկարվենք ջիգյար։ Սպասի մի հատ, ես ստե նստեմ, այդ մի կրուկ է ֆրեմ գամ նկարվենք, հա։ Այս տղաներն են մեզ պատտածնում։ Անպայման։ Այ կոմից պետք է գամ։ Նայեք ինչ փոփոշ ձիեր են։ Նայեք, հրաշք են, հրաշք։ Ինչ է ջղայն աճի։ Հա։ Ինչի։ Որտեղ դնում ես ստե։ Դեթո ստե գանձը սկոքտին։ Լաչար է։ Մի հատ էսի բռնի։ Սե բռնեցի։ Ահա։ Նայեք երեխեք ջան։ Աստե։ Վերև։ Ահա, всё։ Ահա։ Ես որ ավտոների գլխի կրիչները էի հելնում։ Ձենի ճանաչեցիք։ Հələ ձենս կտրված վիճակում։ Փառք Աստծո։ Փագեք, եւ։ Տարբաստերը գոցե։ Հասոնա։ Ո՞նց էլ ասում գիմդեցիք, էդի։ Որը։ Ցո, ինչ խես։ Ցո, ինչ խես։ Դռները գոցե։ Նայք, մերոնք են։ Գնացինք։ Գնացինք։ Դերո։ Ոստիկանները, աստվածօրնի ձեզ եւ ձեր ծառայությունը։ Ամեն հիշեք այդ քաղաքապետի տեխնացիանը, որ բերեք այս շենքը։